Կերներ, նախագծի մասին խոսամ, հետո կասեմ ինչ հատերի ունեմ։ Նախագիծը, ինչպես արդեն պարոն Սիմոնյանը նշեց, վերաբերում է օդանավակայանի տաքսի ծառայություններին եւ դեռ անցած գումարման ազգային ժողովում մենք այս նախագիծը քննարկել ենք անցած տարի եւ գրեթե նույն լուծումներ առաջարկվում, մենք այն ժամանակ ուղղակի հետաձգեցինք, քանի որ առանց այդ էլ ուղևորափոխադրումների ակտիվությունը շատ թույլացել էր, այսինքն օդանավակայան այդ նախկին ակտիվությամբ չէր գործում ու այդ խնդիրը այդքան հրատապ չէր։ Հիմա, քանի որ ուղևորահոսքերը վերականգնվում են եւ այդ խնդիրը առաջացել է, որոշել ենք այս տարբերակով լուծել այս հարցը, բայց սա որպես կարելի ասել միջանկյալ լուծում է, որովհետեւ մենք ունենք խնդիր ոչ միայն օդանավակայանի, այլև ընդհանուր տաքսի ծառայությունների հետ կապված։ Մենք ունենք այսօր աշխատող անհատ վարորդներ, ունենք էլեկտրոնային համակարգով աշխատող տաքսի ծառայություններ եւ ունենք որպես իրավաբանական անձ գրանցված ընկերություններ եւ բոլորը գտնվում են անհավասար պայմաններում։ Դրա համար այս խնդիրը պիտի համապարփակ լուծվի։ Պարոն Վարդանի հարցի հետ կապված ասեմ, որ այդ հարցը մանրամասն էլի քննարկվել է, այդ օնլայն տաքսիների հետ կապված արդեն նշվեց, որ իդենտիֆիկացնելու հնարավորություն չկա, այսինքն եթե առանց որևէ տարբերանշանի մեքենան մտնում օդանավակայանի տարածք, անհնար է հասկանալ, դա այդ մարդու անհատական մեքենան է, թե տաքսի է, բայց նաև ի սկզբանե նպատակը չի եղել, որպիսի տարբերակում դրվի։ Նպատակը եղել է նախ առաջինը օդանավակայանի այդ անկազմակերպ տհաճ վիճակը վերացնել եւ զբոսաշրջիկներին կամ ժամանողներին զերծ պահել հնարավոր խարդախություն։ Ես դրան խարդախություն եմ ասում, բայց չգիտեմ ճիշտ տերմինը այս պահին որն է, երբ որ մարդուն կարող են իրական արժեքից մի քանի անգամ թանկնով տեղափոխել ինչ-որտեղ այդ վիճակներից զերծ պահելու համար։ Եթե առաջարկներ կլինեն, կքննարկենք։ Ինչ վերաբերվում է ընդհանուր մեր աշխատանքի բնույթին, նախագծի հարակի ձեկուցողը ես չեմ, նախագծի հարակի ձեկուցողը մեր ընդդիմադիր գործընկերներից Ռիպսիմե Ստամբուլյանն է, բայց ինչպես տեսնում եք, մեր գործընկերները բոյկոտել են ընդհանուր նստաշրջանը, 2-3 օր են իստերին չեն մասնակցում, մենք այս ընթացքում ունեցել ենք բյուջեի քննարկում, մենք այս ընթացքում ունեցել ենք նախագծերի քննարկումներ, այս ընթացքում ունեցել ենք հանձնաժողովի արտահերթ նիստ եւ ուզում եմ ասել, որ այս վարքագիծը անթույլատրելի է։ Ես հասկանում եմ քաղաքական բոյկոտի իմաստը եւ այլն, բայց կոնկրետ հանձնաժողովներում անթույլատրելի է հանձնաժողովի աշխատանքները հնարավոր ձախողման տանելը։ Ասենք մենք առավոտյան մի քիչ առաջ քննարկեցինք հանրային ծառայությունները կարգավորող մարմնի մասին օրենքը, դա 24 ժամանոց ռեժիմով նախագիծ էր, երեկ մենք ունեցել ենք հանձնաժողովի արտահերթ նիստ, պարոն Քոչյան, ես էլ ձեր հարցին էի պատասխան, եւ այնպես է ստացվել, որ մենք ունենք հանձնաժողովի նախագահ, բայց այս վերջի ժամանակներս հիմնականում մենք աշխատում ենք սեփական ուժերով։ Եվ ուզում եմ ասել, որ անկախ քաղաքական հարցերից ու նախապատություններից հանձնաժողովները պիտի լինեն մաքսիմալ մասնագիտական ու այսպես ասեմ, հնարավորինս չեզոք դիրքորոշման վրա հիմնված, որովհետև այդտեղ իրոք քննարկվում են մասնագիտական հարցեր։ Այսինքն կոչ եմ անում այդ առումով վերանայել մոտեցումները, այլապես դա կդիտվի որպես աշխատանքային պարտականությունների չկատարում իր հնարավոր հետևանքներով հանդերձ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, դեռ մի գնա։